Բարև ձեզ։ Նոյեմբերի 9-ի հայտնի համաձայնագրից գրեթե 1 տարի է անցել։ 1 տարի անց ինչ պատկեր ունենք ձեր կարծիքով։ Հայաստանի Հանրապետության սահմանները այսօր խաղաղ են։ Ոչ։ Իմ պատկերացմամբ ոչ։ Հարցին պատասխանեց։ Իշխանությունները պնդում են, որ այդ համաձայնագիրը ստորագրեցին, քանի որ խաղաղասեր էին ըստ էության։ Դե իշխանությունը ինքը գիտի։ Ինչ անում երևի ըստ իրան, իսկ ես մեզ ինքը սխալվել է։ Գաղափարություն եմ։ Այսօր Հայաստանի սահմանները խաղաղ են ձեր կարծիքով։ Լավ, լավ, ինչի՞ ոչ։ Դուք գտնում եք, որ այդ համաձայնագրից հետո ամեն բան դեպի վատը, հա, փոխվել։ Բայց իշխանությունները պնդում են, որ հանուն խաղաղության այդ քայլին գնացին։ Ինչու են այդպես իրենք պնդում։ Իրանց պետք է հարցնեք, իրանց պետք է դիմեք։ Իսկ անվտանգ զգում եք ձեզ Հայաստան։ Ոչ։ Իսկ Արցախի կարգավիճակը մութ է, պարզ չի։ Ես քաղաքագետ չեմ, Արցախի կարգավիճակը պետական հայրերը կորոշի։ Իսկ ձեզ ապահով զգում եք Հայաստան։ Այո, շատ, շատ, շատ։ Ամեն դեպքում ապահով չենք ու չգիտեմ, դեպի վատն է գնում ինձ։ Ձեզ ապահով չեք զգում Հայաստան։ Այո։ Նոյեմբերի 9-ի հայտնի համաձայնագրի ստորագրումից գրեթե 1 տարի անցել։ Ձեզ ապահով զգում եք Հայաստանը։ Չէ։ Ես Հայաստան միշտ ինձ ապահով եմ զգացել, միշտ։ Հիմա էլ եք ապահով զգում։ Իսկ Իսկ Սյունիքում ադրբեջանցիներ են արդեն այսպես վխտում, սա չի խանգարում։ Դա ամեն մեկից գործը չէ։ Պատկան մարմիններում համապատասխան։ Իսկ փորձել եք այցելել Սյունիք, քանի որ բավականին հայրենասեր եք, այսպես ձեր խոսքից այդպես հասկացա, այցելել Սյունիք, տեսնել թե սյունեցին ինչ վիճակում է այսօր։ Անհրաժեշտության դեպքում անպայման կայցելեմ, բայց իմ անհրաժեշտությունը չկա, որ ես այցելեմ Սյունիք։ Իսկ վստահում եք այս իշխանություններին։ Հավատում եմ ու վստահում եմ, այո։ Բարդ հարցեր եք տալի, տես ոտի վրա ոնց կարելի ասես ձերի հետ պատասխանել։ Ունակ մարդիկ կան ապահով են շատ իրենց զգում, նոր հարցնում եմ։ Հա։ Ուզում հասկանալ, դուք ձեզ ապահով զգում եք։ Դե նա չի, որ ես ինչ-որ անհանգստացած եմ, բայց դե ավելի շատ ինձ անհանգստացնում է մեր անկախության ճակատագիրը, հայրենիք լինել չլինելու նույնիսկ հարց է մեկ-մեկ առաջանում, բայց դե ի՞նչ է մեզանից պահանջում Ռուսաստանը, որ ասենք ինչ-որ իրա հանրապետությունների նման մտնենք իրա կազմի մեջ։ Իսկ Սյունիքում ադրբեջանական զորքեր կան, այս ամենը ձեզ ինչ-որ բան չի հուշում, որ… Ինչ հուշի, որ ես անը վախենամ, որ կարող է գրավել Սյունիքը։ Գիտեք, տենց պարզ դարա, որ մեծ երկրները եթե որոշեն, որ պտի գրավի, ուրեմը կգրավի։ Ցավոք սրտի, այս 30 տարին մենք չօգտագործեցինք, որ դառնանք այնպիսի ուժեղ պետություն, որ նույնիսկ մեծ երկրներին դիմադրենք, մեր կամքը թելադրենք։ Բաց թողեցինք այդ ժամը։ Վերջին 3-3.5 տարվա ընթացքում պայքար տեսակ դուք գործող իշխանությունների կողմից, թե նրանք էլ շարունակությունն են։ Արդեն չեմ ուզում խոսեմ դրա մասին։ Ոչ, սահմանները ապահով չեն, վիճակը ավելի վատ է։ Իսկ Արցախի հարցը, Արցախի կարգավիճակը։ Լրիվ անորոշ է ըստ ինձ։ Ոչ մի օգուտ։ Միչե հիմա ադրբեջանցին մետրերը մեր հայկական հին բաները զավթար ոնց ուզում են շարժում են։ Անասունները գողանում տանում, գյուղացի հողամասները մետում, բերքը վերսում, առանց հարանով թարանում տանում են դրի։ Ու ղեկավարությունը ոչ մի օգուտ, ոչ մի դեմը չեն առում։ Այսինքն դժգոհ եք ղեկավարությունը։ Այո, լրիվ դժգոհ եմ, որտև շախմատի մեջ ցես լավ օրեն գոյություն, լավագույն պաշտպանության համար հարցակվել է պետք։ Բերս, շո։ Մասամ։ Իսկ Սյունիքում ադրբեջանական զորքեր կան, դա չի խանգարում, որպեսզի խաղ լինենք։ Չեմ կարծում։